Ancora l'orto di Gesù continuamente. Mm-hmm. Իրոքոր աստծո փոսալու ձևերը շատ զարմանալի եւ բարբեր են եւ տեղեր կան որ մարդը մտածում է որ անիմաստ բան է, բայց աստված մարդկանց հետ խոսելու շատ շատ տարբեր ձևեր ունի եւ աստծո խոսքն էլ մեծ գաղտնիքներ է պարունակում որ մենք կգնանք երկինք եւ կտեսնենք թե ինչքան քիչ բան ենք իմացել աստծո սուրբ Հոսքի մասին, կամ ինչ-որ իմացել ենք շատ չնչին մասն այն ճշմարտությունների, որ այստեղ գրված են։ Ես վերջերս մի գիրք էի կարդում, Եզեկիելի մարգարեության մեկնությունը, ուղղակի ապշել էի, հենց այն մասերը, որտեղ ես արագ շրջում էի, վերջին մասերը, տաճարի նկարագրությունները, չափսերը, աստիճանները, բան, կարդում էի, որ խղճիս հանդեպ բան լինեմ, Հիշտս չտանջ էլի, որ չեմ կարտում սուրբ գիրքը, բայց բան ասմի իմ այդ պետք ես բանը, միակ բանը, որ մտացում էի, նա է, որ երևի Եզեկիելը, աստված Եզեկիելին ասել է, որ այդ գրանցի, որտեղ տաճարը քանդվեր, վերականգնելուց, որ չափերը լինի, բան, բայց այս մեկությունները, որ կարդացի, ուղղակի տեսա, որ մենք իսկականից ասել կույն լինենք շատ անգամ, բաներ կպարս գերացամ, ենք չենք հասկանում, վերջը, ինչ եմ ես բանը ասում, որտև իրոք շատ կարևոր է, որ մենք Այսպես վկայություններ լսենք տարբեր մարդկանց կողմից, սրբերի կողմից, մեր եղբայր քույրերի կողմից, որպեսզի մեր միտքը այսպես Քրիստոսի վրա ավելի հաստատվի, ավելի աճենք։ Մենք մեր իմացածը մենակ գիտենք, բայց Աստված եկեղեցում մեջ տարբեր մարդկանց միջոցով տարբեր բաները հայտնում ես, եւ մենք պետք է խոնարհվենք, որպեսզի կարողանանք Աստծո ձայնը լսել։ Ինչպես նաեւ եղբայրն ասեց, այսօր Աստվածամոր տոներից մեկն է, եւ այդ տոնի արդյունք Ես նորից կուզեմ մի փոքրիկ հատված կարդալ Տիրամոր, այս Գաբրիել Հրեշտակը, որ Տիրամորը հանդիպում և պատգամ է տալիս, անցած անգամ, որ Տիրամոր վերափոխման տոնի արդին խոսեցինք, բայց մի փոքրիկ բանը կուզեմ խոսենք, որովհետև թեման նույնն է լինելու, Տիրամոր ամեն տոնին, մենք, եթե ուզում ենք Տիրամորը պատիվ տանք, եթե ուզում ենք ուրախանանք, որ նա ամենամեծ սուրբն է եղել, մենք պետք է առաջի հերթին մտածենք Տիրամոր խոնարհության մասին։ Մենք միակ նկար ունենք, իմ ընկերն է նվիրելին, շատ շուտ նոր էի դարձ եկել, Տիրամոր նկարն է, այսպես Տիրամայրը մենակ է, այսպես ինչ-որս դիրք ունի, շատ լավ նկարել, սիրուն նկար, այսպես մեծ նկարն է, այս չափսի միգուցե մի քիչ փոքրիկ կամ մեծ, եւ այդ պարզվեց, որ այդ նկարը այն պահն է, երբ որ Տիրամայրը Հրեշտակին ասում է, հա ես Տիրոջ աղախին եմ, հա ես մնում Տիրոջ աղախին, այդպես ես խոնար դիրքն է իրա, եւ ժամանակ առ ժամանակ այդպես նկարներին նայելով մենք հիշում ենք, որ մենք պետք է մնանք Տիրոջ աղախինը, դուրս չգանք Տիրոջ ուրեմն ձեռքի տակից մեր ուզածներ առնենք։ Անցած անգամ ասեցին, որ Տիրամայրը Զաքարիայի նման չէ, նման չէ, այսպես Հրեշտակի խոսալուց էլ երևում է, Զաքարիային վրա հարկացավ Հրեշտակը, այսպես խիստ խոսեց եւ համբուրությամբ հարվածեց, իսկ Տիրամորը պատասխանում է բոլոր հարցերին, որովհետեւ Տիրամայրը անհավատություն ցուցաբերեց, ուղղակի ուզում էր իմանալ ինչպես է լինելու, եւ բայց մի հետաքրքիր բան կա, երբ որ Հրեշտակը ասում է Օրհնել ես դու կանանց մեջ, եւ Հրեշտակն ասեց նա, մի վախեցին Մարիամ, որովհետեւ Աստուն մոտ շնոր կեցար։ Ինչից են վախենում Տիրամայրը, որ Հրեշտակ ասում է մի վախեցին։ Մենք անցած անգամ տեսանք, որ Տիրամայրը Հրեշտակ շատ էր տեսել եւ չէր վախենում, այսպես եւ չվախեցավ, չշփոթվեց, երբ որ Հրեշտակին տեսավ, բայց ասում է շփոթվեց, որովհետեւ մտածներ ինչ պետք է լինի այս ողջույնը, որ այսպես հատուկ իրա բառեր ասես, որ Աստվածաշնչում ոչ մի տեղ գրված չէ, շնորհակալ բառը, միակ տեղը, որ այստեղ գրված է, Մարիամն է լավ իմանալու Աստծո խոսքը, հեսա որ նոր բան ասում իրա, եւ շփոթվել էր, եւ չէր հասկանում ինչ է կատարում, եւ այստեղ ասում մի վախեցիր, որովհետեւ Աստծո մոտ շնորհ գեցար։ Մարիամը շատ վախենում էր, ինչպես ցանկացած սուր,
իրանից առաջ եւ իրանից հետո շատ վախենում էր, որ ինքը հնարավոր է այն մարդը չի, որ արժանի է այս շնորը ընդունելու։ Դրա համար ինքը վախենում էր, որ հանկարծ այս մեծ պատասխանատվությունը, որ Աստված տվել է այն, ինքը պատվով կարողանա արդյոք տանել թե ոչ։ Եվ հրեշտակ ասում է՝ մի վախեցիր, դու շնոր ես գտել Աստծո մոտ, եւ Աստված քեզ հատուկ այսպես պահպանության պետքա պահի, որպեսզի դու այս շնորի մեջ մնաս։ Եվ մենք Սուրբ գրքից երբ որ նայում ենք շատ հատվածներ, այն մարդիկ, ովքեր հանդիպում են Աստծուն, շատ հետաքրքիր բան է կատարվում իրանց հետ։ Ես հեսա մի քանի հատված կկարդամ, միասին տեսնենք ինչ է պատահում մարդկանց, երբ որ հանդիպում են Տեր Աստծո հետ։ Եվ Աբրահամը պատասխանեց ու ասաց, առաջինը ծանրոց գրքից եմ կարդում, եւ Աբրահամը պատասխանեց ու ասաց, ահա ես հիմա սկսել եմ խոսել տիրոջս հետ, երբ ինքս հողում օխիր եմ։ Մեջ դուք հանդիպել եք, Աստծո հետ հանդիպում ունեցել եք ձեր կյանքում։ Եթե հանդիպում ունեցել եք, կհասկանաք Աբրահամը ինչ էր ասում։ Եթե մարդը իրոք հանդիպել է Աստծո հետ, արարիչ Աստծո հետ, այս զգացողությունը, առաջին զգացողությունը սա է, որ հողում օխիր է։ Աբրահամը, որ ամենամեծ մարդն էր այդ օրերի մեջ, աշխարհի մեջ Աստծո ընտրյալը, բոլոր այսպես խոստումները Աբրահամի վրա էր, հավատացյալների հայրը եւ այլն, երբ որ Աստծո հետ հանդիպեց եւ Աստծո հայտնությունը եկավ իրան, ասեց, ահա ես հողում օխիր եմ։ Նայեք, մենք ուրիշ հանդիպում Աստծո հետ։ Եվ Մովսեսն ասաց տիրոջը, «Ո՛վ Տերի, ես ճարտարախոս չեմ, ոչ մինչև հիմա, ոչ էլ քո ծառայիդ խոսելուց հետո, այլ ես ծառախոս ու ծառալեզու եմ»։ Ճիշտ էր ասում Մովսեսը, թե չէ, ի՞նչ եք կարծում։ Կարդամ, տեսնենք ճիշտ էր ասում, թե չէ։ Գործ կարաքելոցի մեջ Ստեփանոսի ճառից Մովսեսին ասում։ Եվ Մովսեսը եգիպտացիների ամբողջ իմաստությամբ կրթվեց, զորավոր էր իր խոսքերով ու գործերով։ Հիմա ով աստեղ մեզ ուզում ֆրսնի, Մովսեսը թե Ստեփանոսը։ Այո, իրոք նա զորավոր էր խոսքերով և գործերով, բայց հենց Աստծուն հանդիպեց, դարավ անլեզու, այսպես խեղճ ու կրակ մեկը, այսպես է, Աստծո հետ հանդիպելուց մարդու զորությունները, մարդու իմաստությունները դառնան ոչինչ, ոչի բան։ Եվ սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Ինչ եմ սա ասում, որովհետև մարդիկ կան, որ չգիտեմ, այսպես հանդիպումներ են ունենում ինչ-որ ոգևորված տեսիքներ են ունենում, որից հետո հետները խոսալ չի ունենում, կտներից դերևա բարձանում, ես կասկածում եմ, որտեղ Աստծո հետ հանդիպող մարդը միշտ ավելի խոնարհվում է, ավելի խոնարհվում է։ Եվ այսպես էին բոլոր սրբերը, որ հանդիպում էին Աստծո հետ։ Մենք ճամբար էինք գնացել, այսպես դասընթացներ անցկացրեցինք, այնտեղ կարդում էինք նաև սրբերի կյանքից, մի հետաքրքիր պատմություն կարդացինք, որ մի Սատանան տեսնելով մի սուրբի կյանք, որ շատ խոնարհ է, որոշում է գա եւ մեղքի մեջ գցի, ամենամեծ մեղքն էլ գիտեք, հպարտությունն է, հպարտություն անեց մեղքը, որ մարդը շատ անգամ հպարտ է լինում, բայց չի հասկանում, որ ինքը հպարտ է։ Օրինակ ինքը այստեղ
հավաքվել ենք, ահագին մարդ հավաքվել ենք, ահագին սենսեր չկան։ Կարողա ինչ-որ մեկը մեր մեջից մտածի, որ ես ավելի լավն եմ, որտեղ այստեղ եմ, խաստեմ մարդը, որ այստեղ չի հիմա։ Հպարտություն այն, եսպես կարողա մեր մեջ առաջին։ Այն մարդը, որ չի եկել, կարողա մտածում է դրա հակառակը, ասում է, ես ավելի լավն եմ, որ չեմ գնացել այնտեղ, որտեղ դրա ֆրեջես ինչ գնա նստեմ։ Տարբեր մարդիկ տարբեր բան են ասում, հպարտությունը հենց բան է, որ ասենք բան անում։ Մեկը շուտ է գալի, ժամանակին է գալի, իրան մտածում է, որ ես պունկտուալ եմ, էլի միշտ ժամանակը պահում եմ, ասենք սպարտանում ես անում։ Մեկը ուշ է գալի, կամ ինչ-որ տարբեր ժամերի է գալի, բայց ինքը իր մեջ մտածում է, ես ազատության ազատ եմ ավելի, այնպես բանի տակ չեմ բա։ Մի խոսքով, հպարտությունը հենց է, որ ինչ անում ես, թե սպարտացնում ես, հպարտացնում ես, հպարտացնում ես։ Դրա համար Սատանան լավ իր բանալով էսի, ամեն ինչի մեջից ուզում է այստեղ սպարտությունով գցի մարդկանց։ Շատ անգամ շատ մարդկանց թույլ է տալիս այսպես աճելին բան, մեծ բաների մեջ հասնեն, դե որ հետո միանգամից հպարտությունով գցի։ Եվ այսպես է Սուրբին մոտենում է, եւ ասում է՝ Գաբրիել հրեշտակապետն է, Աստված ինձ ուղարկել է քո մոտ, որ բան ասեմ, բան ես հայրը լավ իմաստուն մարդ է լինում, եւ ասում է՝ հլմի հատ ուշադիր նայ, կարողա՞ն ուրիշի մոտ ուղարկել քեզ, որտեղ ես արժանի չեմ, որ հրեշտակապետին հրեշտակ մոտենա, այն Գաբրիել հրեշտակապետը։ Եվ Սատանան հասկանալով, որ պարտվեց, թողու դուս է գալիս, եւ այսպես շատ կարևոր ապենք, որպեսզի ես հանդիպում ունենանք։ Տեսեք, ես այն մարդ եմ, մեծ մեկն էր Աստծո առաջ, բայց երբ որ հանդիպեց նրան, երբ որ տեսավ Աստծոն, ասում է՝ վայր ինձ, որովհետև կորած եմ, որովհետև ես պիղծ շղթերով մարդ եմ, եւ պիղծ շղթերով ժողովրդի մեջ եմ բնակվում, եւ իմ աչքերը տեսան Թագավորին, Զորաստիրոջը։ Վայր ինձ, որովհետև կորած եմ, որովհետև ես պիղծ շղթերով մարդ եմ, և պիղ չղթներով ժողովրդի մեջ եմ բնակվում։ Անմիջապես աչքերը բացում է Եսային, որ բավականի սուրբ կյանք էր ապրում, Աստծուն տեսնելուց հետո, Աստծո այդ փառքը տեսնելուց հետո, այնքան ինչքան որ հնարավոր էր տեսնել իհարկե, մարկանացու մարդուն, անմիջապես ասում է՝ «Վայինս, ես կորած եմ, ես պիղ շղթեր շուրթ ունեմ, շղթներ ներկա տեսնում եմ», նաև իր ժողովրդի մեջ։ Եվ Աստծո այդ հանդիպող մարդը միշտ էստես խոնարհվում է։ Եվ տեսնում ենք, որ Եսայի մարգարեն այս իրանդարքերը խոստովանումց հետո Տեր Աստվածը մաքրում է Եսայի մարգարեին, հրեշտակը այդ ածուխը բերում գցնում է նրա բերանի և ասում է՝ դու մաքրվեցիր, բանորինությունները մաքրվեց, դու մրգերը քավեց, որից հետո նա առաքելություն է ստանում Տիրոջից, գնա և քարոզի Աստծո խոսքը, քարոզի մարդկանց։ Շատ կարևոր է, որ ամեն անգամ, երբ որ սրբերը հանդիպում էին Աստծուն և տեսնում էին նրանց մեղավոր վիճակը, հենց տեսնում էին մեղավոր վիճակը, հենց խոնարհվում էին Աստծո առաջ, ինչպես Մովսեսի մասին կարծացին, մնացածի մասին կարծացին, անմիջապես Աստված առաքելություն էր տալիս իրենց, որպեսզի գնան և Աստծո խոսքը քարոզեն։ Մենք որ ուզում ենք Աստծո խոսքը քարոզենք, սիրելի քույրեր և եղբայրներ, մենք որ ուզում ենք Աստծո վկաները լինել, ոչ թե ուզում ենք մենք պարտավոր ենք Աստծո վկաները լինել, բայց դրանից առաջ մենք անպայման պետք է Աստծո հետ հանդիպում ունենանք, որտեղ ի՞նչ պետք է վկայենք մենք, եթե Աստծուն չենք ճանաչում։ Եվ ի՞նչ պետք է գնանք մենք մարդկանց պատմենք, եթե մենք այդ հանդիպումը չենք ունեցել։ Ոնց պետք է ասենք արի Աստծո հետ հանդիպի, եթե մենք ինքներս չենք հանդիպել։ Ի՞նչ վկայություն մենք պետք է տանք։ Շատ կարևոր է, որպեսզի մենք վկայություն ունենանք։ Իսկ վկայությունը սա է, ինչպես կարդացի և ես շարունակել եմ կարդալ, որ ամեն սուրբ, որ հանդիպում էր Աստծուն, անմիջապես տեսնում էր իր մեղավոր վիճակը, անմիջապես և մեղա էր գալիս, և աշխարհի համար, աշխարհի մեջ իր համար էլ ոչ մեկը չկար։ Երբ որ ես հանդիպում իմ Աստծուն, չեմ մտածում Լևոնի մեղքերի մասին, Լևոնը հանդիպում Աստծուն չի մտածում Վարդանի մեղքերի մասին, եթե մտածում ես, այդ հանդիպումը այնքան էլ նորմալ հանդիպում չի և կիսատ պարատա։ Մենք ուրեմն պետք է հանդիպենք Աստծուն, և այդ հանդիպման ամենամեծ նշանը սա է, որ մենք տեսնենք մեր մեղավոր վիճակը և անկեղծ ծրտով ապաշխարենք ու լացենք Աստծո առաջ։ Երեմիային, երբ որ Տեր Աստվածը հանդիպեց, Տեր Աստվածը տեսեք ինչ է ասում. «Դեռ քեզ որովայնում չստեղծած քեզ դիտեի, և նախքան արգանդից դուրս գալս քեզ դուրս գալը քեզ սրբեցի, և ազգերի մարգարե նշանակեցի»։ Ինչ մեծ բան է, չէ՞։ Երբ է մեզ Աստված է քեզ այս բան ասել։ Պատկերացրեք, որ գալու մեզ այս մի բան ասել, ինքը ինչ կա,
Չէ՞, երեք դեսի մուր հասնեինք։ Տեսեք Երեմիան ինչ եմ պատասխանում։ Ովտեր, ահա ես խոսել չգիտեմ, որովհետև մանուկ է։ Իրան հենց աստուծո հանդիպումը միջապես փոքր երեխայի նման խեղճ ու կրակ ազդում, էլի։ Բայց աստված ասում է, ես քեզ կուղարկեմ, գնա եւ այսպես մարգարեացիր այս ժողովրդի մեջ։ Եթե Երեմիան իրան այսպես չզգար, գնալու էր իր դիրքով, իր իմաստությունով, իր հանճարով, իր փորձառությունով խոսել։ Բայց աստված հենց այսպես ասում, որ մենք մոռանանք մեր ամեն ինչը, հասկանանք, որ մենք ոչինչ ենք, եւ այդ ժամանակ արդեն աստված խոսում է մեր միջոցով, բայց աստված է խոսում։ Ոչ թե Երեմիայի փորձառությունը, ոչ թե Եսայի խելքը, ոչ թե մնաց Մովսեսի եգիպտական իմաստությունն ու ճարտարախոսությունը։ Աստված ուզում է, որպեսզի ինքը խոսա մեր միջոցով, որտեղ մենք շատ բան գիտենք, բայց մի բան հաստատ չգիտենք, դիմացինիս երկը։ Մենք դիմացինիս երկը չգիտենք, չէ՞, բայց Աստված գիտի։ Որտեղ դու կարող ես մեծ ճարվել ասես, չազդի, բայց մի հատ բառ ասես, Աստված գիտի այդ երկը, եւ այդ բառով ինքը ազդի այդ մարդու վրա։ Իսկ մեր համար ի՞նչ անկանալու։ Մենք պետք է պատուղ բերենք, չէ՞, այսինքն պետք է մեր խոսքերից մարդիկ դարձի գան, դառնան քրիստոնյա։ Սա է մեր ամենամեծ փոփոխը։ Պատկերացրեք, որ Աստվածը բոլորս մտնենք երկինք, տեսնենք, որ բանը Պետրոս առաքյալն է գալիս։ Ինչ ունի, ինչ պատուգ ունի Պետրոս առաքյալը, ամբողջ հրեա ազգը, հա, որտեղ ինքը դրա քարոզիչն էր առաքյալն էր։ Պողոս առաքյալը, ամբողջ հեթանոսությունը Պողոս առաքյալի հետևից գալիս է։ Գրիգոր Լուսավորչի հետևից ամբողջ հայացքն է գալիս, հա, այսպես եւ մնացած մեն հետևից ով է գալու։ Ֆրանկ քստի մարդ չկա, բա ուր է մեր պատուգը։ Աստված պատուգա չէ՞ պահանջելու։ Աստված պատուգա պահանջում եւ պահանջելու է։ Դրա համար մենք պետք է խոնարհվենք եւ թույլ տանք, որ Աստված մեր միջոցով գործի։ Մենք չենք կարող խոնարհվել, դժվար է պես համար։ Դրա համար է Աստված չի կարողանում մեր միջոցով գործի եւ շատերը մնում են այսպես չճանաչով, աստծուն չճանաչով։ Եզեկիել մարգարեի, Եզեկիել մարգարեի, երբ տեսա աստծո այսպես նշանն է տեսնում Եզեկիելը, երբ ընկա երեսիս վրա եւ մի ձայն լսեցի, որ խոսում է, եւ ինձ ասաց մարդու որդի, կանգնի ոտքերի վրա, որ խոսեն քեզ հետ։ Ինչ խոսում է ինձ հետ, այսինքն Աստված խոսում է, բայց ինքը փրկված է։ Եզեկիել մարգարեն, այսպես Աստծո փառքը տեսեն, փրկվել է եւ չի կարողանում ոտքերի վրա կանգնել, ասում է կանգնի ոտքերի վրա, բայց չի կարողանում կանգնել, ոչ թե կանգնի մարդը Աստծո առջև ոտքերի վրա, հնարավոր չի։ Ասում է, որ Հիսուսը գա, կարդացել ենք, չէ՞, ամեն ինչ պիտի ծառի, բոլորը պիտի խոնարհվեն, անհնար է Աստծուն տեսնես, Աստծո փառքը տեսնես եւ չխոնարհվես։ Ասում է, ոտքի կա, մի չի կարողանում կանգնել, տեսեք, ինչ խոսում է ինձ հետ։ Եվ ինձ ասեց մարդու որդի, կանգնիր ոտքերի վրա, որ խոսեմ քեզ հետ, ինչ խոսում է ինձ հետ, հոգին եկավ ինձ վրա եւ ինձ ոտքերից վրա կանգնեցրեց, Աստված է կանգնեցրել։ Չի կարող մարդը կանգնել, հոգին եկավ վրես եւ ասաց ոտքերից վրա կանգնեցրեց, ու ինձ հետ խոսող ինձ այն լսեցի եւ ասեց մարդու որդի, ես քեզ ուղարկում եմ Իսրայելի որդիների մոտ։ Մի խոսքով նույն պատմությունն է, Եզեկիելը մնացած սրբերի նման հանդիպեց Աստծուն, անմիջապես տեսավ իր ոչնչությունը, անմիջապես հասկացավ, որ ինքը հեսակոկորի կորած մեկն է, եւ այդ միջոցին Աստված հանդիպեց նրան եւ Աստծո հոգին նրան ոգքերի վրա կանգնացրեց, եւ Աստված նորից այսպես առաքելություն տվեց Եզեկիելին, ասաց գնա եւ խոսա, գնա, ես քեզ ուղարկում եմ Իսրայելի որդիներին։ Մենք այս օրինակները, որ կարդում եմ, Եսայելի կկարդամ, այս օրինակները մեզ մի բան պետք է սովորացնի։ Մենք պետք է ձգտենք Աստծո հետ հանդիպման։ Մեր այդ աղոթքները, մեր այդ ամենօրյա Սուրբ Գիրք կարդալը, եթե հատի աղոթում եք ու կարդում եք, ես չգիտեմ, եթե չեք կարդում, ավելորդ այս բաները խոստալը, պետք է սկսեք գոնե կարդալ, գոնե աղոթել, ինչպես Կանայի հարսանիքի ժամանակ, երբ որ տիրամայրը Հիսուսին ասեց գինի չունեմ, Հիսուսը հրաշչարեց դատար բաները գինի լցրեց, ինչ ասեց, ասեց բերեք ջուր լցրեք, չէ՞, մենք մեր գործ ունենք, մենք մեր գործը պետք է անենք, մարդիկ իրանց գործ ունեն, երբ որ ջուրը լցրեցին, ինքը արդեն այդ ջուրը գինի վերածեց։ Այսպես է Սուրբ Գիրքը, եթե մենք չենք կարդում Սուրբ Գիրքը, ոչ թե
աստված ինչ-որ խորհուրդներ բացի բան, նախ պետքա կարդանք, ես այդ ջուրն է, պատկերացեք, որ ջուր է գցի, բայց գինի պիտի վերացի, երբ որ Հիսուսի օգին գա, եւ հասկանանք ինչ ենք կարդացել եւ աստված ինչ ա, այս խոսքերի հետեւում ինչ-ինչ կա, աստծո խոսքերի մեջ շատ-շատ խորը մտքեր կան, բայց առաջին մտքերը գոնե պետքա կարդանք, չէ՞ որ իմանանք, գոնե պետքա իմանանք ինչ ա գրված այստեղ. Ահա, այսպես է, եթե մենք աղոտ չենք անում, ո՞ս պետքա իմանանք, աստված ինչ ա ուզում ես այդ խոսի. Մի խոսքով, իսկ այն մարդիկ, ովքեր աղոտ են կանում, սուրբ գիրք են կարդում եւ այլն, եթե մենք այս աղոտքի ժամանակ, աղոտքից հետո չենք հասկանում այդ, որ մենք մեր մեղքերը չենք տեսնում, որ մենք պետքա փոխվենք, չենք զգում, որ մենք ճիշտ ճանապարհի վրա չենք, պետքա ուրեմն մեր ճանապարհները շտկենք, ուրեմն մեր Աստծո հետ հանդիպումը հիսապ-պռատա կամ էլ ընդհանրապես չենք հանդիպում Աստծուն. Սա շատ կարևոր է, որպեսզի մենք սրանից հետո ուշադիր լինենք, ինչպես եմ ես գալիս Աստծո մոտ, ինչպես եմ վերադառնում Աստծո մոտից. Մենք պարքարեի մասին ենք կարդալու. Դանիելը հանդիպեց հրեշտակին, հրեշտակը խոսած Դանիելի հետ, եւ ես Դանիելս ուշաթափվեցի ու հիվանդեի մի քանի օր, այնուհետև վեր կացա եւ թագավորի գործը կատարեցի, ապշանքի մեջ էի տեսնքի պատճառով, բայց չկար մեկը, որ այն հասկանար։ Տեսնում ենք Դանիելը, որ թագավորից հետո երկրորդ մարդն էր ամբողջ կայսրության մեջ, ծնցված, հիվանդացած, ապշած վիճակում էր, որովհետև աստվածային հանդիպում էր եղել, եւ ինքը այսպես, ուրեմն այս բանից հետո տեսնում ենք ինչպիսի վիճակում էր Դանիել մարգարեն, ամենամեծ մարգարեններից մեկը. Մենք մարգարեությունից էլ կարդանք. Ամբակում Մարգարեի աղոթքը, ով տեր, քո խոսքը լսեցի ու վախեցա, ով տեր, վերակենդանացու, քո գործը տարիների մեջ հայտի դարձու, բարկության մեջ ողորմություն հիշիր, ասում քո խոսքը լսեցի ու վախեցա, եւ ասում վերակենդանացու, այսինքն նույն ձևի Աստծո հետ հանդիպել էր ամբակում Մարգարեն, եւ այսպես վախեցած, սարսափած, կիսամեղ վիճակում էր եւ աղոթք անում, որպեսզի ուրեմն այս Աստծո հետ հանդիպումից հետո այս բաները իրամոթպես Աստված զորացնի, որպեսզի մնա, որտեղ Աստված էլի գործ էր տվել իրեն եւ պետքա կատարեր։ Տեսնում ենք բոլոր սրբերը, բոլոր Մարգարենները, Աստծո բոլոր ընտրյալները առաջի հանդիպումից հետո, Աստծո հետ հանդիպումից հետո առաջի զգացողությունը, այս ոչնչությունն է, կիսամեղ վիճակը, մեղավոր վիճակը, եւ տեսնենք, որ Աստված է իրանց սրբում, Աստված է իրանց մաքրում եւ Աստված է իրանց ուղարկում։ Հոբի գրքի մեջ Հոբը, որ Աստված ինքը վկայել է Հոբի մասին հրեշտակների առաջ, որ արդար մեկնա, մաքուր մեկնա չէ, հիշում եք Հոբի մասին ինչ մեծ վկայություններ ա տալիս Տեր Աստվածը, Հոբի հանդիպումից հետո, տեսեք Հոբը ինչ ասում. Ականջներով լսել էի քո մասին, բայց հիմա աչքերս տեսնում են քեզ, այդ պատճառով մոխկում են ինձանից, Հոբն ասում, հա, հողի ու մոխրի վրա ապաշխարն է, բայց տեսեք դրանից առաջ ինչ են ասել Աստված. Չէ, դրանից հետո ոչ չեմ ծանոթանում, ասում եմ, իմ զայրույթը բռնկվեց քո և քո երկու ընկերների վրա, իր ընկերներին ասում, քանի որ իմ մասին իմ Հոբ ծառայի պես ճշմարիտ բաներ չասացի։ Հոբը ինչ որ խոսել էր, ճշմարիտ էր, իր ընկերները եկել էին և անպատվում էին իրան, ինքը բան էր կարող, այսպես արդարանում էր, ինչ որ ասում էր, ճիշտ էր ասում, ասում էր ուրին աչք եղա, կաղին ոտք եղա, ինչ օգնեցի, տենց մարդ չէր, որ ասնի տան կողքով սոված նրա, մի խոսքով, այս բաները պատմում ա, որ իրոք ինքը այս բաները արել էր եւ արդարացիորեն, ուրեմն արդարանում էր, նույնիսկ մենք մեկ հատված կա,
հոբի գրքի մեջ, ասում եմ, երբ որ ես քայլում էի, մարդիկ նստած, այսպես պատվական մարդիկ նստած խոսում էին, ինձ տեսնում էին, լռում էին եւ իրաց ձեռքերը դնում էին իրաց դերանին։ Գիտեք ինչի՞, որտեվ հոբը նույնպես մի հատ մեծ մեկն էր, թե իր դերքով, բայց ամենակարևորը իր առաքինություններով։ Այս մարդիկ խոսում էին իրանց գործերից, բան գիտեք, տղամարդիկ հավաքվում ինչ են, գլուխ են գնում հիմնականը, հա, ծերերը բան, չէ՞, մարդը իր գործերն ապահովում։ Հոբը որ ասում էր, անմիջապես լռում էին եւ ձեռները դնում էին դերանին, ձեռը ինքա գործունեությունն է նշանակում, վերանում խոսքեր։ Իրանց գործունեությունը հոբի գործունեության հետ տեսնում էին, իրանց ձեռը դնում էին իրանց դերանին։ Այսինքն հոբի գործերը այնքան խոսում էին, որ իրանք էլ խոսանման չունեին այդտեղ, անմիջապես լռում էին, հա։ Ահա լավ է, լավ կնի, որ մենք մեր ձեռը դնենք մեր դերանին շատ անգամ, սենց որտեղ մենք այդ գործերն էլ չունենք, էլի որ խոսանք։ Մենք խոսում ենք, բայց գործեր չունենք, ցավոք սրտի։ Լավ կնի, որ լուր մնանք, մենք շատ ենք խոսում եւ այդ եւ գործեր չունենալով են խոսում, խարոզում ենք բաներ, որոնք մենք չենք անում, դա շատ վատ է։ Եվ այսպես այս հոբը, հենց այս հոբը, որ կարդացինք, հա, ինչ ասում, ասում է, երբ որ ես քեզ տեսա, Տեր Աստված, ինչ արեցի, նողկում եմ ինքս ինձանից։ Ինչ հետաքրքիր է, չէ՞։ Հոբը մոխիրի վրա ապաշխարում, ինչի՞ց է ապաշխարում, ամեն ինչ ճիշտ է ասում, Աստված ապաշխարում, ամեն ինչ ճիշտ է, բայց ապաշխարում է, որտեղ խորը մի հատ բան է տեսնում, Աստծո լույսը, երբ որ գայսա մարդում դա, մարդը բաներ է տեսնում, որ մինչև էլ երբեք չի տեսել։ Եթե դուք հանդիպում եք ունեցել Աստծո հետ, եւ Աստծո հոգին, Աստծո լույսը լուսավորել է ձեզ, սիրելի քույրերս եւ եղբայրներս, դուք կհասկանաք, որ ինչի մասին եք խոսում։ Եթե ոչ, այսպես կմտածեք գեղարվեստական խոսքը։ Հիմա կարդանք շատ մի հատ հետաքրքիր բան եւ ավարտենք։ Պետրոս Առաքյալին բոլորը ճանաչում են, չէ՞։ Տեսեք Պետրոս Առաքյալը ինչ ա գրում։ Եվ մեր տիրոջ համբերատարությունը փրկություն համարեցեք, ինչպես եւ մեր սիրելի եղբայրը Պողոսը իրեն տրված իմաստությամբ ձեզ գրեց, ինչպես եւ բոլոր թղթերում խոսում է այս բաների մասին, որոնց մեջ որոշ դժվար ամբողջովին խոսքեր կան, որոնք տգետների եւ անհաստատների կողմից ծուր են մեղվում, ինչպես անում են նաեւ մյուս գրքերի դեպքում իրենց իսկ իրենց անձի կորստյան համար։ Ինչ ասում Պետրոս Առաքյալը, եթե ուշադրություն կարդացեք, ասում է Պողոս Առաքյալի բոլոր դրվածները Սուրբ Աստվածաշունչ են։ Մի հատ էլ կարդամ, տեսեք որ հետ ասում Պետրոս Առաքյալը. ինչպես եմ մեր սիրելի եղբայրը Պողոսը իրեն տրված իմաստությամբ ձեզ գրեց։ Նախ Պետրոս Առաքյալն խոստովանում է, որ Պողոսը իմաստություն ունի, որ ինքը չունի, իրոք էստես էր, Պողոսը շատ մեծ իմաստություն ուներ, բայց Պետրոս Առաքյալը մի ուրիշ բան էլ ասում, այդ իմաստությունը այդքան կարևոր չի։ Ինչպես եւ բոլոր թղթերում խոսում է այս բաների մասին, որոնց ասում են դժվար ըմբռնելի խոսքեր կան եւ մարդիկ սխալ են մեկնում, ինչպես անում են նաեւ մյուս գրքերի դեպքում իրենց, այսինքն Սուրբ գրքերի մասին է խոսքը։ Այսինքն Պողոս Առաքյալը այս թղթերը, նամակները հավասարեցնում է Սուրբ գրքերին։ Պողոս Պետրոս Առաքյալը փեչատ է դնում Պողոս Առաքյալի խոսքերի վրա։ Այսինքն Պետրոս Առաքյալը կարդացել էր Պողոս Առաքյալի թղթերը։ Ինչ է կարծում։ Խնդրանալը։ Որ չեմ կարդացել, ո՞նց էր ասում, ճիշտ ասում։ Ո՞նց էր ասում։ Ա կարդացել էր, կարող է ինքը չէր կարդացել, իր համար կարդացել էին։ Դիտեր չէ ինչ արել։ Պողոս Առաքյալը բաց իմանալով ինչ արել, ո՞նց կարա ասել, ինչ որ գրումա ճիշտ է, բան, դժվար կմբռնելի խոսքեր կան։ Սուրբ գրքերի նման ասած սխալ են մեկը։ Պետրոս Առաքյալը կարդացել էր եւ հավանություն էր տալի, ոչ միայն հավանություն էր տալի, այլեւ ասում էր Պողոսը հատուկ իմաստություն ունի, որ ոչ մեկ չունի առաքյալներից։ Կարդացել էր, չէ՞, այս մի փոքն էր կարդացել, հեսա կարդամ, մի հատ տեսեք։ Կարդամ Պողոս Առաքյալի նամակը գաղատացիներին։ Իսկ Պետրոսը Անտիոք եկավ, ես նրան ընդդիմացա,
որովհետև մեղադրանքի արժանի էր, քանի որ մինչև Հակոբոսի մոտից մի քանի հոգու գալը նա ուտում էր հեթանոսների հետ, բայց երբ նրանք եկան, մի կողմ քաշվեց և բաժանվեց վախենալով թրպատվածներից, և մյուս հրեա եղբայրներն էլ կեղծավորվեցին նրա հետ, Բարնաբասն անգամ հետևեց նրանց կեղծավորությանը։ Բայց երբ տեսա, որ ըստ ավետարանի ճշմարտության ուղիղ չեն քայլում, բոլորի առջև ասացի Պետրոսին. «Դու հրեա լինելով հեթանոսի պես ես ապրում, և ոչ թե հրեայի, էլ ինչու ես հեթանոսներին ստիպում հրեայի պես ապրել, մենք որ իծնե հրեային, և ոչ թե հեթանոս մեղավորներ, գիտենալով, որ մարդ օրենքի գործերով չի կարող արդարանալ, այլ միայն Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատով, մենք անգամ Հիսուս Քրիստոսին հավատացինք, որ արդարանանք Քրիստոսի վրա եղած հավատով, ոչ թե օրենքի գործերով, քանի որ օրենքի գործերով ոչ ոք չի կարող արդարանալ»։ Պետրոս Առաքյալը կարդացել էր, որ Պողոսը գրել է Գալատիային, որ ես Պետրոսին համդիմանեցի, կեղծավորության համար շատ մեծ մեղադրանք է։ Կեղծավորությունը գիտեք ինչ մեղադրանք է։ Կեղծավորությունը այն է, որ քայքայում է եկեղեցին, կտասնում է ներսից։ Կեղծավորությունը ամենասարսափելի նախկերից մեկն է, և բոլորս ունենք այդ նախկից, դրա համար մեր եկեղեցին չի կարողանում աճել։ Մենք մարդկանցից ենք վախենում, մարդկանցից ենք քաշվում, Աստծուց չվախենալով, հենց ես ամենամեծ կեղծավորությունը։ Հիմա ինչ կարդացել էր, ձեր չէ։ Ես մտածեցի, կարող է գավաթացնեին գրված նամակը ավելի ուշակ, հաստե Պետրոսի ես թուղթը, բացեցի դες գրքերն ու էլի, որ նամակը երկագրվեն ինչ պայմաններն ու բան։ Ուրեմն Պետրոսի թուղթը գրվելա ամենաբանն եմ վերցնում, այնտեղ մի քանի թվեր կա, ես ամենաշուտն եմ վերցնում, 67-ից 68 թվերին, իսկ Պողոս Առաքյալի թուղթը Գալատիային գրվելա արդյոք այս անգամ ամենաուշ բանն եմ վերցրել, թվականը 54-ից 55 թվերին, 10 տարի, 12, 13 տարի անցել էր Պողոսի թղթից հետո, որ Պետրոսը գրում այս թուղթը։ Ինչ Պետրոսը, այո, այո, այս ախոնարհությունը, սենց են մարդիկ ապրել։ Պետրոսը ինչ կարելի ասել, հը՞, ես առաջինն եմ առաքյալների մեջ, սխալ էր, առաջինն էր, Հիսուս անձամբ է նշանակի իրան, էլ ինչ կարելի ասել Պետրոսը։ Այո, ես վեմն եմ, Հիսուսը ասես, դու ես վեմը, բանալիները ինձ ապրվել, չէ, ես հայտնություն եմ ստացել, որ ոչ մեկ մինչև էլ չի ստացել, նույնիսկ Պողոսը չի իմացել, հալածում էր Քրիստոս, այն վաղտոր Պողոսը, այսպես ասաց, ես իմ ուրեր, հետո էլ հալածում էր, Հիսուսը ինձ ասեց, բանը, օրհնյալ ես դու, Աստված հայրը վերևից քեզ հայտնություն տվեց, այնպես հայտնություն, որ աստվածաբանության ամենագլուխգործոցն է, դու ես Քրիստոսը կենդանի Աստծո որդին, սա է ամենամեծ հայտնությունը, որ մարդը կարող ստանա, ես Պետրոսը չես ստացել, Պետրոսը կարող էր բաներ ասել, իհարկե կարող էր, եւ ասել Պողոսն ով որ ես բաներ ա, չի ասում ինձ, էլ ինչ էր արել Պետրոսը, բանում կարդում ենք, որ բժշկում էր, ինքը բժշկում էր, բացի որ կաղին բարձացրեց, բան իրա շոխտ էր բժշկում, շոխտը, ասում է գնում էր, եւ մարդիկ ում որավ որ շոխտը գտնում էր Պետրոսի, բժշկում էին։ Ինչ մեծ մարդ էր Պետրոսը, շոխտը բժշկել է, բանը, Հովհանես Ոսկեբերանը քարոզի ժամանակ ասում մենք Պետրոսի շոխտը չարժենք, Պողոսի թաշկինակը չարժենք, ասում է հիմա կասեք քի ատենց, ասում է հա դե բան, Պետրոսի շոխտը բժշկում էր, Պողոսի թաշկինակը բժշկում էր, մենք ժիվորի մարդին չենք կարում, միաթավորքան են մարդը բժշկ, իրոք են մենք, հարություն տվեց մեղելներից Պետրոսը, ենկանով չէ հիշում է, չէ, հավաքվել էին առաջմեն, ասում էին մեր համար գործվածքներ անում և այլ բան, աղոթեց եմ հարություն, մեղելներին հարություն էր դրել Պետրոսը, ճիշտ, ծեցվել էր Քրիստոսի համար, չարչարվել էր Քրիստոսի համար, Պետրոսը, Պետրոսի մի խոսքով եկեղեցին, այդ կեղծավորության հիմքը, որ ուզում էր դրվել եկեղեցում, Պետրոսի մի խոսքով մահացան իր ամուսիններ, իր Անանիան և Սափուրը, Պետրոսը այն մարդն էր, որը կտրեց, այսպես ասած, այդ բանի հիմքը, սատսատի հապեղության, որ չմտնի եկեղեցում, մի խոսքով, Պետրոսը մի հատ խոսք ասել, մարդիկները, ես էր Պետրոսը Առաքյալը, եւ ինչ ասում, ասում է Պողոսը ինչ գրում է, ճիշտ է, Պողոսն էլ ինչ ա գրել, հրա Պետրոսը կեղծավոր էր, կեղծավորություն էր անում, այո, նա ամենաառաջի առաքյալն էր, եւ խոնարհության մեջ էր առաջինը, խոնարհության մեջ Պետրոսը առաջինն էր,
Երբեք ես բաներ չասես Պողոս երեսին չշփացրեց։ Բան չարեց իր այսպես առավելություններն ու առիք շատ մեծ առավելություններ ուներ։ Պողոս առաքյալներ գիտեր էսի։ Ասում ես առաքյալների հետինն եմ, ինչ Պետրոս առաջինն էր, Պողոս ասում ես հետինն եմ։ Նույնիսկ ասում առաքյալի արժանի էլ չեմ առաքյալ կոչվել։ Պողոսն էլ ասում կոնարել։ Բայց ճիշտ ու մնալ ճիշտ եւ այս կոնարությունը մեզ իսկ հիմա երբ պատկերացրեք մեզ սիրելի քույրը, մեզ մեկը միゃ բան ասում։ Տեսեք Պողոսը Պետրոսից ավելի ցածր էր, չէ՞ կարծում ասես ասել։ Այդ երկեղեցական այդ հիերարխիա ցածր մարդը բարձրին բան ասում եւ ինքը ընդունում է։ Ոչ միայն ընդունում, ասում է, թե Աստվածաշունչ խոսքեր են։ Մեզ մեզնից բարձր մեկը, ասենք պաշտոնով մեկը կամ հենց թեկուս սրբությամբ ավելի բարձր բանով պատվով բան, մեկ մի բան ասում, տարիներով չենք բանանում։ Չեն կարողանում ուզգալ բան։ Մենք էս մարդիկ ենք։ Եկեք մենք խոստով անենք մեր մեղքերը, որ Աստված բժշկի։ Դա մենք առաքելական ենք, ոչ մի առաքյալների նման որ չափվենք։ Պողոսի նման, Պետրոսի նման որ չափվենք, ոչ կլինի։ Չնայած ձեզ ասեմ ավելի, որ հեսա ձեզ ասեմ, թե Հովհանես Ոսկեվանը ոչ ամենում էս հատվածը գաղատացիների։ Գտնա որ Պետրոսը էլ ավելի խոնարհ էր, կաստան ենք պատկերացնում ենք։ Պետրոսը են մարդն է, որը առաջինը ստացավ հեթանոսներին ավետարանելու կոչը։ Այդ տեսիլքը, որ բանը Կորնելիոսի Սիմոնը Կաշի մշակողի տունը, որ ապրում էր բանի միջավ երկնքից։ Եվ ինքը, որպես եկեղեցու գլուխ, որպես եկեղեցու ղեկավար, ինքը ստացավ այդ պատգամը, որ գնա եւ հեթանոսներին քարոզի։ Հետո Աստված Պողոսին հանեց, Շիլային հանեց, Բարնաբասին հանեց, բայց Պետրոսն էր։ Եվ եկան Պողոսը, Բարնաբասը եկել էին Երուսաղեմ, Եվ Պետրոսը բան թույլ տվեցին նրանց, եթե հիշում եք ոս կարակերոցը որ կարծացել էին։ Այսինքն Պետրոսը ստացել էր եւ Պետրոսը հաստատեց այս բան։ Եվ այստեղ Հովհանես Ոսկեվանը ասում է, այս դրվագում, երբ որ բանը Հակոբոսի մոտից եղբայրներ եկան, Պողոս Պետրոսը առանձնացավ, ասում է Պետրոսը շատ ճիշտ ուրամեց։ Իրոք ինքը պետք է առանձնանար, որտեղ ինքը նշանակված էր հրեաների ավետարանիչ։ Եվ ինքը պետք է հրեական սովորությունները բաները պահեր։ Այսինքն թրբատվածների հետ, թե թրբատվածների նման ուներ, որտեղ ինքը թրբատվածների առաքյալ էր։ Ինչ Պողոսը հեթանոսների առաքյալ էր, ինքը ավելի ազատ էր այս հարցերում։ Չնայած Պողոսը ինքը խոստովանում ասում է, հրեաների հետ հրեաների պես է, հեթանոսների հետ հեթանոսների պես է, օրենքի տակ է, այսպես է, ասում է, որպեսզի ինչ-որ մարդկանց փրկեմ, շահեմ եւ այլն։ Բայց տեսնում ենք, որ Պետրոս առաքյալը հատուկ այսպես հետ քաշվեց, որպեսզի այս խոսքը, որ Աստված եք, Աստված ասել էր, երբ Պողոս առաքյալի միջոցով ասել էր այս խոսքը։ Պետրոսը ուզում էր, որ Պողոս առաքյալի միջոցով ասի, եւ ինքը կուլ տվեց, այսպես ասած, լավ իմաստով կուլ տվեց այս հանդիմանանքը, կուլ տվեց այս թուքումը Պողոս առաքյալի կողմից, որպեսզի Աստծո խոսքը հաստատվի։ Շատ ավելի խոնարհել կաստեմ ենք, չգիտեմ բարվածա Հովհանես Ոսկեվանի միտքը ասել թե չէ, բայց ասած էս էր, էս Սուրբ ավետարանչի, Սուրբ քարոզչի, որ Պետրոս առաքյալը հատուկ թույլ տվեց, որ Պողոս առաքյալը խոսա, որպեսզի Պողոս առաքյալի վերանով հաստատվի, այն ինչ որ Աստված իրան էր բանալը, այսինքն ինքը խոնարհվեց եւ հասկանալով, որ Պողոս իրան հանդիմանել է, բոլորի մոտ հանդիմանել է Պողոսը, եթե տեսնում եւ շատ խիստ խոսքեր ասում Պետրոս առաքյալը։ Եվ Պետրոս առաքյալը մնալով հրեա, մնալով այսպես հրեաների քարոզիչ, ամեն բան ճիշտ էր անում, ինքը պետք է իրոք հեթանոսներից ազատ իկոմ քաշվեր եւ այլ եւ որովհետեւ հրեաների քարոզիչ էր։ Եվ երբ որ հրեաները եկան, այն ժամանակ ինքը իկոմ քաշվեց։ Մինչև այդ նորմալ հեթանոսները չփվում էր, բայց հրեաների հեկոփոսի կողմից եկող այդ հրեա եղբայրները, որոնք օրենքի խիստ նախանձախնդիր էին եւ օրենքն էին պահում, մինչև հիմա հրեա քրիստոնյաներ կան, որոնք օրենքն են պահում։ Կոչվում են մեսիական քրիստոնյաներ, քրիստոնյաներ, մեսիական քրիստոսկի ծառ։ Ես չեմ, ես քսես տարա միան ծանունը։ Մեսիական հավատացյալների կոչում թե ինչ, քրիստոնյաներ են, բայց հրեա են, եւ հրեական բոլոր օրենքները պահում են բոլոր։ Բայց նաեւ հավատում են, որ մեսիան Հիսուսն է, այլի։ Ի տարբերություն մյուս հրեաների, որոնք չեն հավատում, որ մեսիան Հիսուսն է։ Այսքան Պետրոսի քայլը շատ ճիշտ քայլ էր, առանձնանալը։ Բայց նաև այս սրա միջոցով տեսնում ենք, որ Պողոս առաքյալը շատ լուրջ այսպես բան ասեց, որ հետագայում եկեղեցու վրա մեծ ազդեցություն ունեցավ եւ եկեղեցին իր դռները բացեց հեթանոսների
համար։ Եթե Պետրոս Առաքյալը իրան չխոնարհեցներ, եթե Պետրոս Առաքյալը Պողոս Առաքյալին հիշացներ ինքով վայելել, իսկ ինքով վայելել, մենք այսօր սաղը ստեղ նստած չէինք լինի, մեր ազգը քրիստոնյա չէր դառնա, որտեղ այդ ճանապարհները փակվեր Հրանա հեթանոսներին, մենք սաղս հեթանոսից ենք, չէ հեթանոսությունից եկած մարդիկ ենք, չէ մենք օհարյա չենք, մեր ազգը հեթանոս ազգը եղել, մնացած ազգերը հեթանոս են եղել, բայց քանի որ Պետրոս Առաքյալը խոնարհվեց, ոչ միայն խոնարհվեց այդտեղ, այլև իրար թղթում ասնային ինչ որ Պողոսը գրելա ճիշտա, այդ այս խոնարհության վրա Աստված բացեց այս դռները և մենք այսօր կանգնած այդտեղ խոսում ենք, դուք էլ նստած լսում եք և լավ կլինի, որ պատկերացնենք ովքեր են այդ այս Պետրոսը և այս Պողոսը։ Պողոսի Պետրոսի մասին շատ չեմ ուզում խոսեմ, որովհետև ժամանակը չկա, ժամանակը անցավ, բայց ուզում եմ իմանալ, որ շատ շատ են սիրել իրար, շատ մեծ եղբայրներ են եղել, շատ մտերիմ, ամենամտերիմ իրանք են եղել, այսի եկեղեցու պատմության մեջ են գա, որտեղ երկուսներ հռոմունը հարտակվել են, միասին են գործել և այլն, բայց ասածս այսօր էս էլ, որ վերադառնանք մեր հիմնական մտքին, խոնարհության մտքին, բոլոր սրբերը, թե հին ուխտում, թե նոր ուխտում, ամենամեծ իրանց գործը, որ եղել է, սա խոնարհությունն է եղել, որովհետև իրանք իրոք հանդիպել են Աստծուն, հանդիպել են Աստծուն և տեսել են, թե իրանք ով են, ճշմարտապես ճանաչել են իրանց, և այս խոնարհության միջոցով, որ Տեր Աստվածը այսպիսի մեծ դռներ, մեծ ավետարանչություններ, մեծ առաքելություններ, մեծ մարգարեներ հանեց, մեծ առաքյալներ հանեց, որովհետև մարդիկ խոնարհվել էին։ Նույն այսօր մենք ենք, ոչ մի տարբերություն չկա, եթե խոնարհվենք, եթե ճանաչենք ով ենք մենք Աստծո առաջ, Աստված մեզ օգտագործի մեծ առաքելությունների համար, մեծ գործերի համար, բայց մենք չխոնարհված, հպարտացած, մենք ինքներս ծրագրեր ենք մշակում, գնանք ամբողջ Հայաստանը գրավենք, հետո Վրաստանը կգրավենք, հետո բանը Թուրքիան կգրավենք, մենք մեզ ծրագրեր ենք մշակում, միջդեռ չենք կարող մեր հարևանին գրավենք, բայց ես նույնքան հպարտացած ենք, ասենք շուտ ծրագրեր ենք մշակում, դեռ մենք չի ստացվում, գնանք ամերիկյան, եսի մինչ այդ միսիոներական դպրոցներում սովորենք, գնանք եսի մինչեր սովորենք, մենք չենք ուզում, ամեն ինչ կանենք, մենակ չխոնարհվենք, մենակ չէ չիմանաք, Աստված կարող է քեզ չի ուզում ուղարկի, Թուրքիա, տղա ջան, ու մենք նստի տեղը տեսի, Աստված ինչ ա ուզում, մենք մեզ այսինքն սրս ծրագրեր, հսկա, եսի մինչ մեծամեծ բաներ ենք խոսում, մոռանալով, որ հոբի հետ խոսքերը, Հիսուս մնա, Հիսուս մնա, տենակ Աստված ինչ ասա, երայն թե մենք կարողանայինք վրեինք, երայն թե մենք կարողանայինք խոնարհվեինք ես մարգարեների պես, Պողոսի Պետրոսի պես, որպեսի Աստված մեզ օգտագործեր, Պողոսի չէ, Պետրոս Առաքյալի աշակերտներից մեկը, Կլիմենտ Ռոմացի, Կլիմենտ Ռիմսկի հուսերը, ինքը Պետրոսի աշակերտներից ա լինում, Ռոմի եկեղեցու ղեկավարներից, և ինքը իր գրությունների մեջ պատմում է, որ ասում է, հենց որ Ալքավա կանչում էր, Պետրոս Առաքյալ դարձել է, սաղ կյանքը դարձել է, մի անգամ Հիսուսին ուրանալուց, ամբողջ կյանքը ապաշխարել է, մենք օրական քանի անգամ ենք Հիսուսին ուրանում, քանի անգամ ենք ամաչում, որ քրիստոնյա ենք, քանի անգամ ենք լուղ մնում, մեղա Աստծուն, ոչ մի անգամ չենք լացում, մենք շատ հպարտ ենք, մենք շատ գոհ ենք մեզնից, մեր դեմքերի վրա է դի գրած, պետք չի, որ մենք հպկայի, մենք շատ գոհ ենք մեզնից, միշտ Պետրոսը իր մինչև կյանքի վերջը լացում էր, հենց Ալքավաղը ուրեմն կանչում էր, այն Պետրոսը, որին Հիսուսը ներել էր, մեծ-մեծ բաներ էր տվել, և գիտեք չէ ոնց ա մահացել, և որ ուզեցել են խաչեն, ասել ես իրավունք չունեմ, ես արժանի չեմ, գլխի վայր խաչեք ինձ, և գլխի վայր է խաչել, ավելի մեծ չարչարանք անդունը, և երբ ընդիրա խաչելության դիրքով է, ցույց ա տվել, ոնց պիտի գնանք երկինք, գլխի վայր ոտերը դեպի վերև էլ, ես ա երկինքի ճանապարհը, մենք այսպես պետք է խոնարհենք, որպեսզի Աստված մեզ տան երկինք, թող Տերը մեզ ողորմի իրոք խոնարհեցնի, մենք շատ կարևոր մարդիկ ենք, այսքանից որտեղ հավաքված ենք, եթե մենք խոնարհենք, եթե չխոնարհենք, մենք ոչ մի բան չենք իմանում, իսկ եթե խոնարհենք, Աստված օգտագործի մեզ, ուզում ենք Հայաստան ապաշխարի, ուզում ենք մեր հարևանները, մեր ընտանիքը ապաշխարի, ծրագրեր մի մշակենք, խոնարհենք, Աստծո հետ հանդիպում կազմակերպեք, ճշմարիտ հանդիպում, որպեսզի Աստված օգնի ձեր սրտերին, մեր սրտերին, թող Աստված այցելություն անի ու ողորմի բոլորիս, ամեն։ Amen.